Բարև ձեզ բարեկամներ, Փակ TV կրկին եթերում է եւ միշտ հաջողով եմ ողջունում մեր բոլոր այն ունկնդիրներին, ովքեր սովորականի պես այս ժամին մեզ հետ են եւ դիտում են մեր հերթական թողարկումը։ Պետք է ասեմ, որ մենք հերթական անգամ տաղավար ենք հրավիրել արդեն Փակ TV-ի, այսպես ասած, ռազմական վերլուծաբան դարձած համահայկական ճակատ կուսակցության խորհրդի անդամ Պայեստազորի փոխգնդապետ Նարա Գևորգյանին, բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Ղուշյան։ Նարա, շատ ուրախ եմ, որ այսօր այսպես հրաշալի տեսքով մեր տաղավարում ես եւ ամենակարևորը մենք միշտ սպասում ենք քո բաց, ազնիվ, թափանցիկ խոսքին, ինչին արդեն մեր ունկնդիրը վաղուց սովորել է եւ իհարկե կարծում եմ համամտեսնավ այն մտքին, որ մենք քեզ կարող ենք համարել Փակ TV-ի ռազմական վերլուծաբանը։ Միանշանակ, այո, ես իմ համաձայնությունը տվել եմ, միանշանակ համաձայն եմ դրան։ Եվ պատրաստ եմ ձեր հետ աշխատեմ եւ շարունակական լինի այս ամենը։ Մենք այդպես էլ պլանավորենք։ Լավ, տեսեք, մայիսի 23-ին այո Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին նախարար գեներալ-մայոր համահայկական ճակատ շարժման առաջնորդ Արշակ Կարապետյանը Մոսկվայի Իզվեստիա հայտնի մամուլոսրահում շատ ճոխ այսպես մեծ մամուլասուլից անցկացրեց։ Տեղյակ եք, թե ինչ կատարեց այդ օրը։ Իհարկե տեղյակ եմ, բավականին շատ իմաստալից ճոխ եւ շատ ընտիրասուլիս էր եւ ընդեղի լրագրողների հարցերը եւ մեր լրագրողների հարցերը բավականին տենց իմաստալից հարցեր էին տալիս, այո, ինձ թվում է իշխանությունները միանշանակ լսում են, գոնե դրանից իրանք այդ եզրակացություն կանեն, կփորձեն ավելի արագ փասափուսեքը հավաքեն, որպեսզի հեռանան եւ երևի թե մոտակա ժամանակներում հանդիպման ժամանակ, ձեր հանդիպման ժամանակ գեներալի հետ երևի կանրադառնաք այդ հարցերին։ Այո, անպայման ես մտադիր եմ մանավանդ, որ շատ իսկապես կարևոր հարցեր քննարկվեցին եւ շատ հետաքրքիր պատասխաններ հնչեցին։ Լավ, վերադառնանք մեր այսօրվա զրույցին։ Դե ես ուզում ենք այն սկսենք վերջերս ազգային ժողովում Անդրանիկ Քոչարյանի արած հերթական հայտարարության մասին, խոսքս հասկացաք ինչ հայտարարության մասին։ Այո, հասկացա, երևի Անդրանիկ Քոչարյանին դուր է գալի, որ իրան պարբերաբար հիշացնենք, թե Վազգեն Սարգսյանը իրան ոնց հայախառն քացիներով բանակից գցեց դուրս, բառից բուն իմաստով, իր քիթը իշխանության մեջ մտցնելու համար։ Կառավարության այդ ամբիոնից հենց բարձրաձայն ասում է Միխայել Արությունովիչը, գեներալ Միխայել Արությունովիչը եւ գեներալ Արշակ Կարապետյանը հոդս ցնդեցին։ Իրենք ընդհանրապես հասկանում էին, իրենք ինչ պաշտոն են զբաղեցրել։ Նախ ինքը այդքան չկա թե իր անցած ուղիով, թե գաղափարով, թե արտաքինով, որ կարողանա համեմատվի թե Միխայել Արությունովիչի հետ, թե գեներալ Կարապետյանի հետ։ Եղունգը չարժինա։ Մեկ երկրորդը ասում են ժամանակ ինքը քիթը փորձեց մտցնի իշխանության մեջ, Վազգենը շպրտեց դուրս, շպրտելը շատ մեղմ եմ ասում, հայախառն, ես առաջ անգամ նման հայոյանքներ էի լսում իմ կյանքի մեջ, ոնց ինքը շպրտեց դրան դուրս քացիներով, եւ հետո ինքը փորձեց երաշարժի ժամանակ գնաց, զբաղվեց իր ներկայիս ռազմական ոստիկանության պետի հետ, ամբողջ օգնությունը կերան, ժողովրդին ուղարկած օգնությունը, ժողովրդից տարան ամեն ինչ ստանում էին դրսից եւ այսօր այդ անձը կարա ասի նրանք հոդս են ցնդել։ Անդրադառնամ իր հոդ ցնդածներին, իր հետ կապված անորակ կասկաների հետ կապված քրեական գործ կար, հոդս ցնդավ։ Իր հովանավորյալները, որ մեկը մաստեր սպորտ, զինվորի, մայկատրուսի գողացող էր, այսօր իր կողքն է, իսկ ինքը պատկերացնում է, այդ անձը ինչ պաշտոն է զբաղեցնում իր կողքին։ Նույն հաջողությամբ ռազմական ոստիկանության պետին անօրինական նշանակել է, բառից բուն իմաստով եմ ասում անօրինական, ոչ կրթություն ունի, անգամ իրան աստված տա առողջություն, բայց այդ առողջությամբ ինքը իրավունք չունի ծառայելու։ Եվ հովանավորում է ինքը Այդ ինքը բավականին հասկանում է ինչ պաշտոններ են զբաղեցնում, դուրս եկա, որ գեներալ Հարությունյանն ու Կարապետյանը չէին պատկերացնում ինչ պաշտոն են զբաղեցնում։ Պատկերացնում եք նա ամբիոնից դիմում է քննչական կոմիտեի
պետին եւ դատախազին ասում է անդրադարձեք այս հարցերին։ Ով ես դու, որ ոչ թե դիմում, այլ պարտավորեցնում է, որ իրանք անդրադառնան այդ ով ես դու քո զբաղեցրած պաշտոնով։ Ինքը երևի գեներալ Կարապետյանի լավ չի ճանաչում։ Զուսպ, հանգիստ, ոչ մեկ չխափնվի իր այդ զսպության ու հանգստությանը, ոչ մեկ։ Բավականին օրը կգա, կմատուցվի այն ամենը, ինչ պետքա մատուցվի։ Եվ ինքը կհասկանա հոդս ցնդասները ովքեր էին, որ գաղափարում կարա ինքը խոսա, էլի, պատերազմից իր տղան փախած, պատերազմից այդ բազմիցս կրկնել եմ այդ խոզերին, որ տեղափոխում են օազներով, մի հատ մարալի կա ռազմական ոստիկանության պետի հետ, տենց տղան չծառայեց, այսօր ինքը ուրիշներին անուններ ա դնում։ Հələ մի դուք ասում եք տնգու տնազուր եմ գնում տնազանել, լրիվ իրան ա վերաբերվում։ Հիմա էլ քիթը այս իշխանության մեջ չմցնում, ինքը չհասկացա, որ իր այդ քիթը պետք է իշխանության մեջ չմցնի։ Ինքը այդքան չկա։ Ասում եմ, թե գաղափարով, թե անցած ուղիով ինքը չի կարա հավասարվի, թե Հարությունյանին, թե Կարապետյանին։ Լավ, ինչպես ասում են, ամեն մարդ իր կարծիք ունի եւ դա իր գործն է անձնական։ Ես հիմա ուզում եմ խոսենք համահայկական ճակատ կուսակցության կողմից նախաձեռնված մի շարք հետաքրքիր միջոցառումների մասին, մասնավորապես Ռուսաստանի Դաշնության մարզերում հանդիպումներ է կազմակերպվում, վերջերս էլ, եթե չեմ սխալվում, եղել է Սոչիում։ Ինչ հանդիպում է դա։ Այո, Սոչիում անցկացվեց պարահոկեյի մրցաշարը, զինաշմանդամների հետ էինք մեկնել, որը հովանավորել էին գեներալ Կարապետյանի Ռուսաստանաբնակ հայ գործարարները, դե ասել է դիմել են ստեղի ԿԳՄՍ նախարարին, նախարարը մերժել էր, նախարարության սպորտի վարչության պետը մերժել էր պատճառաբանելով, որ բյուջեում գումար չկա։ Շատ հետաքրքիր էր, գեներալը միացավ, մենք ընդեղ էինք, արդեն հասանք այն օրը, երբ ապրիլի 24-ին գենոցիդի օրվա կապակցությամբ գեներալի հետ այցելեցինք, ընդեղի այդ հուշաքարը այցելեցինք, հետո ծանոթացավ տղաների հետ, բավականին երկար զրույց ունեցավ գեներալը տղաների հետ, այո, շատ լավ անցավ, ու այնքան վատ էր, որ մեզ ոնց դիմավորեցին Սոչի հայ համայնքը, ոնց դիմավորեց մեզ, տղաներին ոնց դիմավորեցին, պարոն Ղուշյան, կարելի էր հուզվել այդ պահից, այդ փուչիկներով, ծաղիկներով, ու պատկերացնում եք տղաները անտեսված լինելով ստեղից, մենք իջնում ենք Սոչի օդանավակայան ու մեզ ոնց են այնտեղ դիմավորում։ Այդ հուզմունքը եւ մեր ընդեղի ճիշտ է 60 թիմից տասնյակի մեջ ընդգրկվեցինք, դա էլ էր նորմալ, իրանց այդ չպարապացի, չֆինանսավորվածի հետ մեկտեղ դա էլ էր նորմալ, դա համարում ենք, որ հաղթանակ էր տղաների համար, բայց այն ամենը, որ իրանք ապրեցին, այդ իրանք, որ իրանց զգացին, իրենք անտեսված չեն, դա երևի ավելի շատ հաղթանակ էր իրենց համար, մենք է մեզ լավ զգացին, քանի որ մեր առաջնորդը եկավ մեզ հետ, այդ օրերը անցկացրեցինք առաջնորդի հետ Սոչիում, շատ լավ զգացինք։ Իհարկե, հաճելի է, որ նման միջոցառումներ եք կազմակերպում, ես հույս ունեմ, որ դրանք շարունակական են լինելու։ Այո, շուտով Ղազախստանում է աշխարհի մրցաշարն անցկացվելու, փորձենք տեսնենք այդ հարցին ոնց ենք անդրադառնալու։ Ես հասկանում եմ, թե որքան դժվար է հայթայթվում գումարները, բայց դուք գեցեք, որ զբաղվում եք դրանով։ Տեսեք, դուք վերջերս մի լուր տարածեցիք, որ բանակի համար համազգայց կարող ընկերությունը անտեսվել է, չի վճարվել, ինչ-որ տխուր այդպիսի պատմություններ, միգուցե փորձեք բացել փակագծերը։ Մասիսում կա Գարուն գործարան, որտեղ կարվում են զինվորական համազգեստներ, եւ այդ տենդերը ինչ որ շահել է Երևան Եղիազարյան, տենց դա է տենդերը շահել, հունվարից է սկոմ, պատկերացնում եք աշխատում է հսկայական ինքը գործարանն է, աշխատում են աշխատակիցներ, աշխատակցուհիներ, կանայք են աշխատում մեծ մասը, եւ հունվարից մինչեւ առ այսօր ընդամենը տրվել է 2 անգամ 60,000-ական դրամներ եւ ասել է էսա ձեններդ կտրեք։ Բանը ՊՆ փողերը չի փոխանցում, նույն հաջողությամբ կարտոֆիլ է մատակարարվում բանակին, կարտոֆիլի դիմաց այդ գումարները չի փոխանցվում, ասում են ՊՆ գումար չունի։ Հələ մի հատ հարց տա Սուսուշչուհուն, դու 6 ամիս քո ընտանիքին 60,000-ով կարաս պահես։ 2 անգամ 60,000 մատ կարաս դու քո ընտանիքին պահես, թե դա դու արդեն գրավել ես այդ աթոռը, անհայտ ծագումով գրավել ես այդ աթոռը ու քո համար մեկ է, թե այնտեղ մարդիկ գումար կստանան, թե չեն ստանա։ Ասում է տենդեր շահող, ասում է ՊՆ գումարներից չի փոխանցում, ես է ձեզ չեմ տալիս։
էսա 60,000 էսա յոլլա գնացեք։ Պատկերացնում եք հունվարի ծեսկում մարդիկ այն աշճանա ուսուցչուին արդեն չի պատկերացնում ինքին աթոռա, որ բանակը ամսի 7-ին է գումար ստանում։ Զինված ուժերը ստանում են ամսի 7-ին։ Մի հատ մեջբերում անեմ, երբ գեներալ Կարապետյանը նշանակվեց պաշտպանության նախարար, բոլոր ծառայությունների հետ ժողովներ էր անում, եւ այդ օրը որոշեց ժողով անի ֆինանսական ծառայության պետերի, շարային մասի պետերի եւ կադրերի պետերի հետ։ Ժողովը տեղևելա բավական 3 րոպե, դաժի 3 րոպե չի տևել։ Բարև ձեզ, ինչպես եք։ Ամենաուշը զորքը 3-ին գումար ստացած լինի։ Ազատ եք բոլորդ։ Վերջ այդ ժողովը դրանով վերջացավ։ Կոնկրետ, կարճ կոնկրետ, պատկերացնում եք ռայոններից էին եկել ֆինանսական ծառայության պետերը եւ այլն, կոնկրետ ասեց ամենաուշը 3 անգամ շեշտեց այդ բառը, ու ասեց բոլորդ ազատ եք։ Ով կարար դրանից հետո երբևիցե չի եղել բանակում 7-ին փող ստանան, չէ՞ որ մարդիկ վարկեր ունեն զինծառայողները, երեխեքի գումարներ են վճարում պարապմունքների համար։ Ամսի 7-ին ով է տեսել բանակում գումար տան։ Նորա, գիտեք, շատ հետաքրքիր հայտարարություններ եք անում, պիտի ասեմ, որ անգամ իշխանություններին առնչվող վարչապետ, պաշտպանության նախարար, իբր նրանց արտերկում կատարած անիմաստ այդ հանդիպումները բոլորը ֆիկցիա են եւ սելֆիների ինչ որ մի ամբողջականություն է։ Ինչ նկատի ունեք։ Ուրեմն իրենք այնտեղ ոչ մի հանդիպումներ չեն ունենում բարձրաստիճան մարդկանց հետ։ Գուցե կոֆե դնողների հետ, կոֆե մատուցողների հետ են հանդիպում։ Միջանցքներում իրանք իրենց սելֆիներ են անում եւ այդ սելֆի նկարները գցում են, ասում են՝ «Այ տեսեք, մենք սենց մարդկանց բարձրաստիճան մարդկանց հետ ենք»։ Դուք պատկերացնում եք Պապիկյանը թռնում է Գերմանիա, հանդիպում է ունենում։ Պապիկյանը ինչ կարա զենքից խոսա կամ բանակից ինչ կարա խոսա, որ այնտեղ է բարձրաստիճան սպաների հետ կամ պաշտոնատար անձանց հետ ինքը հանդիպումներ ունենա։ Տեսանք Ալբանիայում վարչապետի հանդիպումը։ Անգամ տեսանք ոնց էր Մակրոնի գլխին զոնտիկ բռնում։ Այսքան ժամանակ որ երկրի ղեկավարին եք տեսել, չքաղաքականացնենք հարցը, որ մի երկրի ղեկավարն է, այլ երկրի ղեկավարի գլխին զոնտիկ պահել։ Կամ Ալիևը նրա հետ ոնց խոսած, ոնց էր շփվում, ասում եմ միայն այդ միջանցքներում սենց սելֆիներ են անում, ասում են մենք հանդիպումներ ունեցանք։ Ով է ձեզ ինչ բանատեղ տենում, որ մի հատ դուք հանդիպումներ ունենաք։ Ուզում եմ խոսենք նաև ատեստավորման մասին, ինչը նույնպես շատ տխուր պատմություն ունի եւ ասում են, որ 40% անգամ չի անցնում այդ ատեստավորումը։ Որքանով է դա համապատասխանում իրականում։ Շատ տխուր վիճակ այդ ատեստավորումը, պատկերացնում եք 20 տարի, 15 տարի դիրք պահած ինձ ծառայողին ասում են դու պետքա ժիմ անես։ Ու ով է ասում ժիմ պետքա անես, այն անձը, որ ընդհանրապես ինքը չի կարող այդ ժիմը անի։ Այդ Պապիկյանը ինչ-որ մի հատ խորհրդական ունի, օգնական ունի, Ղալեչյանն է, ինչան է ազգանունը, բանակում չծառայած ու երևի մի հատ է ժիմ չի կարանի, դա կարակա կանգնի ուղի անցած գնդապետի, փոխգնդապետի կողքին ասի դու հլի մեծ ժիմ արա։ Հստակ ասեմ, իհարկե ձեր մյուս հաղորդմանը ես կանրադառնամ բուժվարչության պետի, կոռուպցիայի, էնդոպրոթեզների եւ Սանիպետկայանի կողմից գործած անօրինականությունները, դա ես մյուս հաղորդմանը կանրադառնամ։ Բուժվարչության պետը ում նշանակել է լաբորատորիայի պետկենտրոնական հոսպիտալում Բարխուդարյան Գայանե կա, ըստ կառավարության որոշման դա ինքը չի պետքա չանցնի ատեստավորում, բայց քանի որ հովանավորյալ ունի, նա անցնում ատեստավորում։ Նույն հաջողությամբ դորուն ծառում կա, որ առողջականը չի թույլ տալիս կադրերի վարչությունում։ Ես սա էլ եմ անդրադարձել հարցին, նույն ինքը ատեստավորվել է եւ գումար է ստանում, բայց դիրք պահող թե պայմանագրային կլինի, թե ենթասպա, թե սպա, ժիմը չարեցին չեն անցնում, կրակայինը մի քիչ լավ չկրակեցին չեն անցնում, որ այս մարդիկ դիրքից են իջել, դիրք են պահել, դիրք են իջել, չեն հասցրել, թե պարապեն, թե թեկուզ գնան կրակային։ Գոնե դա իրանք կարողանան այնց անեն, որ այդ տղաները ատեստավորվեն 2 կոպեկ գումար ստանան ավել։ Չեն անում են իրանց հովանավորյալներին, անօրինական, հետո էլ ասում են 40%-ը չի գերազանցում։
Ուզում եմ խոսենք նաև ռազմական ոստիկանության անօրինական գործողությունների մասին, ինչը դուք հաճախակ եք բարձրաձայնում։ Դե ես քիչ առաջ էլ ասեցի, որ ռազմական ոստիկանության պետը արդեն իսկ անորեն նշանակված է այդ հաստիքին։ Տղան ազատված է եղել ժամկետային զինծառայությունից, բայց այսօր տղան զբաղեցնում է սպայական հաստիք, որը նույնպես անօրեն է, իրենք իրանց մեջ այդ հոդվածները փոխեցին, եւ թե դու ժամկետային չես ծառայել, դու չես կարող զորակոչվել զինված ուժեր եւ սպայական։ Եվ ըստ իմ տեղեկությունների Գյումրին բացվում է կարգապահական վաշտ եւ այդ իր տղան պետքա գնա այնտեղ կարգապահական վաշտի պետ նշանակվի իրանց բնակավայրում։ Ուրիշներին ուղղություն եք տալիս սահմաններ պետքա գնաք, բա տղա թող մի հատ էլ ծառայեր, ուրիշներին եք գնում ստուգումխի չեն ծառայել տղաները։ Դա դու քեզանից սկսի, որ թող տղան պետքա ծառայեր, նոր զորակոչվեր զինված ուժեր։ Հրաման կա, գաղտնիությունը չեմ ուզում, գաղտնիությունից ելնելով չեմ բարձրաձայնում հրամանի համարը, միջև ԲՍԴ չանցնես, այն չարքյաշ զինծառայողների մասին է խոսքը, միջև ԲՍԴ չանցնես, չես կարող պաշտոնի բարձրացում գնաս։ Ինքը Ստինքյան այդ անձը զեկուցագիր է գրվում, արձակվում է պահեստազոր։ Բայց նույն ոստիկանության պետ այդ տղետ այդ ինչ ԲՍԴ-ները անց է, որ տանում ես կարգապահական վաշտի հրամանատար ես նշանակում։ Հələ դուք ձեզանից սկսեք։ Պապիկյան, դու ինչ ԲՍԴ ես անցել, որ մնացածին ասում ես դի ԲՍԴ անցնեն։ Ոչինչ չանցածները ստիպվա տենց իրանք բանակը տանում են փլուզման, փակման։ Նորմալ մի պարտականություն ունեմ կատարելու մեր կոլեկտիվի անունից, գովազդային հոլովակ ենք դիտում, վերադառնում տաղավար։ Ինչ ենք անում, կներեք։ Գովազդային հոլովակ։ Դիտենք։ Դիտենք։ Հայազգի նկարիչ, դիզայներ, քանդակագործ, ճարտարապետ եւ դասախոս Շավարժ Սիմոնյանը այսօր էլ շարունակում է ստեղծել ազգային եւ համաշխարհային ժառանգությունը պատկերող անհատական հրաշագեղ աշխատանքներ։ Իդեպ դրանց թիվն անցել է 500-ը։ Ինչպես նշում է նրա կյանքի վերջին 3 տարիների անբաժան ընկեր պրոդյուսեր Գայանե Սիմոնյանը, իր ամուսինը իսկապես արդարացրեց բոլորի սպասելիքները։ Այսօր էլ արվեստագետի աշխատանքը գնահատողները կարող են ձեռք բերել նրա իսկապես ինքնատիպ ու նմանը չունեցող գործերը։ Շերի բարեկամներ, շարունակում ենք ծրագիրը մեր ռազմական վերլուծաբան Նարա Գևորգյանն է Փակ TV-ի տաղավարում։ Նարա, գովազդային հոլովակը միշտ հաճելի է մանավանդ եթե այն առնչվում է մշակույթին։ Ես կուզենայի որ մի օր էլ մենք ձեզ հետ բանակում տիրող մշակութային գործերի մասին խոսենք, բայց այդ օրը ինչպես ասում են դեռ սարերի հետևում է։ Այո, դեռ սարերի հետևում այսօր բանակը չունի մշակույթ։ Լավ, հիմա խոսենք մի շատ հետաքրքիր ինքնատիպ որոշման մասին, որ բոլորին վերցրեց ազգային ժողովում, այսպես մեծ աղմուկ անեց։ Խոսքը բանակից ազատվելու սակագների մասին է։ Ծառայությունից, այո, պարոն Ղուշյան, ու այդ հարցով է բարձրացնում, որ բանակում չի ծառայել։ Սարգսյան Հայկն է բարձրացնում, որ բանակում չի ծառայել, եւ եթե ես չեմ սխալվում, անդրադարձել է, որ ինքը անցյալ տարի իր կնոջ եղբորը, թերա եղբորը նույնպես բանակից ազատեց, ոչ այս գումարներով։ Աբսուրդը նա է, որ այս հարցը բարձրացնում են այն անձինք, ովքեր ընդհանրապես չեն առնչվել։ Դուրս է գալու օլիգարխների երեխեք հետ գումարները վճարելու են ազատվեն, բանվոր համակարգ երեխեքը նույնպես ովքեր բանվորներ են կամ սոցիալապես լավ տենց ծանր ապրող երեխեքը գնալու են բանակ ծառայելու։ Այ ոնց որ այդ գարուն գործարանում որ չեն վճարում, այդ նույն ծնողը կարա իր երեխուն 20 միլիոն տա, ազատվի հերթական փողերի լվացում հերթական, ուր է այդ գումարները գնում։ Այդ որ վճարում են այդ գումարները ուր է գնում։ Մեկը հարց տարի, սա 44 սուրյայի ժամանակ այդքան գումարներ օգնություններ եկավ, ուր գնաց այդ գումարները։ Որ եթե բանակը չի կարում իր աշխատավարձները ժամանակին վճարի, բայց այդ գումարները ուր է գնալու, ում ջեբերն է մտնելու այդ գումարները։ Ասում եմ, Պապիկյանը իր հավանությունը տվեց ազգային այդ կառավարության նիստի ժամանակ, Պապիկյանը իր հավանությունը տվեց։ Պապիկյան կոչեցալ, բա դու էլ այդ գումարը վճարեիր,
չծառայեր, խիտարան բանով հիվանդությամբ ազատեցին քեզ, ինչա չդատվես։ Սպայն դանակահարելի տարան հիվանդություն հանեցին վրա, դե երևի ուներ որ այդ հոդվածը գրեցին, որ ազատվես բանակից չդատվես, բա գներ դատվեիր։ Մարդ էիր դանակահարել։ Այսօր ո՞նց եք մարդկանց տանում դատում, անօրինական նկարչություններ անել, դու դատվեիր։ Էսա բանակի տխրահրճակ վիճակը։ Սակագները կփոխվեն, թե կարող է չնեն։ Չէ, եթե չբարձրանեն, չեն իշնի ժամանակին 27 ընդ որում շեմնել են տարիքային բարձրացրել 37 տարեկանում ով կգնա ծառայության, մինչև այդ 27 տարեկաներ 1.8 էր։ Եթե 27 տարեկանում մինչև չէր ծառայում, 27-ը լրանալուց հետո 1.8 էր վճարում, օրինական ազատվում էր բանակից։ Հիմա մի ամիս ծառայես, ինչ որ X գումար ես վճարելու 6 ամիս, այսինքն այդ մի ամիսը խիպտի գնամ ծառայեմ, հենա այդ բոլորը կվճարեմ, չեմ ծառայի։ Սիրելի շուկայական հարաբերություններ։ Ասում եմ, եւ պոստնովա պահելու։ Սա իրանք միտումնավոր են այս ամենը անում, որ ծնողը իրանից երեք շատ լավ ասեց գերալ իր ասուլիսի ժամանակ, այդ հարցին անդրադարձավ։ Ծնողը ամեն ինչ կանի, որպեսզի իր երեխան այս պայմաններում չծառայի։ Ինչը որ ստեղծել են սրանք։ Մայիսի 9-ին փոխնախարար Սարգսյան Արման կա մի հատ հարց են տալի Եռաբլուրում, ասում են Շուշի ազատագրման օրն է։ Մի հատ բերանը չբացեց, ասի այո, այսօր Շուշի ազատագրման օրն է։ Շուռ եկել լրագրողն ասում մի մանիպուլյացրեք հարցերը։ Մեկը չբարձրաձայնեց, որ ասի այսօր եռատոն է, միշտ որ նշել են եռատոնը, եւ այսօր Շուշի ազատագրման օրն է։ Մի գշպետի տեղակալ կար 6 ամիս ձեռքը սենց պահած ասում էր ես 44 օրյայի մասնակից եմ եղել, ես SM ազատագրերն եմ ազատագրել, բա մի հատ վեր կանայր, խոսայր, զոհված հերոս տղա ընկերներ ունես, որ զոհվել են 44 օրյայի ժամանակ։ Մի հատ խոսայք դրա մասին, ոչ մի անդրադարձ, Շուշի բառը ոչ մեկի բերանից դուրս չեկա։ Ես պիտի ասեմ ոչ միայն Շուշի, իբր կա հրահանգ իշխանությունների կողմից, հատկապես մարզերում մարզերի դպրոցների, ուսումնական հաստատությունների, պետական որոշ ձեռնարկությունների ղեկավարների, որ իրենց մոտ չօգտագործեն հայրենիք, հաղթանակ, Արցախ բառերը, դա համապատասխան։ Այո, մենք մի քանի օր առաջ շեշտեմ, որ շրջանում էինք, միջոցառմանն էինք մասնակցում եւ այնտեղ հրահանգ կար, որպեսզի այդ բառերը չօգտագործվի։ Նույն ձևի ԿԳՄՍ նախարարը չէ անդրադարձավ, ասեց ամեն ինչ հիմա անում ենք, երեխաներին ճիշտ ուղու վրա ենք կանգնեցնում եւ հրահանգավորում ենք, որպեսզի ջունգլիների պես իրենք չմեծանան։ Երևի որ ԿԳՄՍ նախարարը ջունգլիներում է մեծացել, ջունգլիների պայմաններում է դաստիարակվել, փորձում է համեմատվի մնացածի հետ։ Ասում է հեծանիվներ գնեցինք, այդ հեծանիվների փոխարեն հովանավորեք զինհաշմանդամներին, հովանավորեք այն աշճանային դպրոցները կրթական կրթությունը փչացրել են այն աշճանի, որ կարան արդեն դպրոցներում ուսուցչություն վարքաբեկեն, ոնց տեսակ երևի Էջմիածինի դպրոցում էր, եթե չեմ սխալում, եւ Մղճանի դպրոցում, որ կարան երեխային կապկպեն Զուքարանում եւ թմրանյութ տան։ Եվ ինքը ասում է, ես չեմ ուզում ներկայիս երեխաները ջունգլիների պես դաստիարակվեն։ Այդ ջունգլից եք էլի սա ցիգանսկի տաբրով եկակ նշանակված պաշտոնների, փողոցայինով չէ եկան։ Լրիվ ցիգանսկի տաբր են սրանք։ Ինչից են տարբերվում իրենք։ Նորա որքան դաժան են ձեր այդպես մեկնաբանությունները, այնքան ավելի մոտ ճշմարտության։ Այո, փաստեր։ Կա համապատասխան հրաման, ասենք պաշտոնի նշանակելու մասին, ինչը հակասում է կառավարության որոշմանը։ Այո, ես անդրադարձա պարոն Ղուշյան, կա այո, տենց հրաման կա գաղտնիա ինքը պարունակում, ով ուզում է գա բարձր պաշտոնի նշանակվի, կադրերի գլխավոր վարչության պետն ասում է ԲՍԴ չունես, ԲՍԴ-ն բարձրագույն սպայական դասընթացները չունես, չես կարա նշանակվես։ Եթե այդ մարդը լճացել է արդեն այդ պաշտոնում, այդ անձին կամ պետք է արձակես պայստազոր, կամ պետք է տանես պաշտոնի բարձրացում, որպեսզի դու կադրերի սով ունես։ Դու բավականին խելացի հզոր կադրերի սով ունես, դու պետք է ամեն ինչ անես, որպեսզի չարձակվեն պայստազոր։ Ես մի հատ հարց տամ գեներալ Խաչատուրովը, երբ գլխավոր շտաբի պետ էր, փորձեին մեկին տանեն ասեն, այս անձը զորացրվում է։ Չեն կարա զորացրվեն։ Նույնը Կարապետյանի ժամանակ էր, երբ նշանակվեց պաշտպանության նախարար,
Ոչ մեկին չէր արձակում պահեստազոր։ Այսինքն փորձում են այնց պայմաններ ստեղծեն այդ անձի համար, որպեսզի ինքը չարձակվի պահեստազոր, նշանակեն համապատասխան իրեն զբաղեցրած պաշտոնի։ Իսկ հիմա ինչ անում է ուսուցչուհին, երկու սպա են կադրերից արձակել պահեստազոր, նորվա ձեզ բան եմ ասում, Կանչելա Սարգսյան Արմանը եւ ուսուցչուհին Բադու Կարապետյանի եւ իմ հետ կապ ունես, դրա համար քեզ արձակում ենք պահեստազոր։ Երազեք Կարապետյանի հետ կապ ունենաք, կամ դա ինչ է նշանակում, պիտի գնան Ադրբեջանի ձեր եղբայրների հետ կապ ունենա, որ չարձակեք պահեստազոր։ Այնքան չկաք ձեր տեղերում, այնքան չեք գիտակցում ձեր զբաղեցրած պաշտոնները, եթե ուզում եք անձից ազատվեք, անձի հետ պայմանագիր չեք կնքում, մարդկանց հետ պայմանագրեր չեն կնքում, որ դա օրենքին հակասում է։ Իրենք իրենցից օրենքներ են, փոփոխություններ են, իլերումներ են մտցրել, որ այդ իլերումը ի օգուտ իրանց է, եւ մարդկանց ում արձակում են պահեստազոր բավականին խելացի սպաների, որոնք 14-15 տարի Ղարաբաղում ծառայություն են ունեցել։ Ասում եմ դու Կարապետյանի հետ կամ իմ հետ կապ եք ունեցել, դրա համար արձակում ենք պահեստազոր։ Դա ավելի լավ է Կարապետյանի հետ կապ ունենան, քան ձեր Ադրբեջանի պապաների ու աղբերների հետ կապ ունենան։ Նորա վտանգավոր մարդիկ, ձեզ հետ կապ ունենալը, պարզվում ենք անվտանգ չէ։ Գիտեք, սա ինչ աբսուրդային է, պաշտպանության նախարար ես, զինված ուժերի ղեկավար ես, դու ո՞նց ես գնդապետին կամ փոխգնդապետին նման բան ասում, դու ինքդ քեզ հարգում ես այդ ասելուց։ Այսինքն Կարապետյանից այնքան դուք վախ եք Կարապետյանից տեսնում, որ դուք ասում եք իր հետ կապ ունեք։ Բայց բացի ասելուց բա հաստատ եք այդ կապը։ Անձը են ասել, որ ընդհանրապես Կարապետյանը չէր ճանաչում։ Երևի թե մի անգամ ընդունելության է մտե պաշտոնի նշանակման այդ է եղել։ Վախ են տեսնում, ես ասում եմ, իրանց համար արդեն Կարապետյանը իրականում սապերնիկ չկան էլ այդքան որ սապերնիկ ասեն։ Մրցակից է, իրանք այդքան չկան որ ես ասեմ Կարապետյանը սապերնիկ է իրանց էլ իրանք ոչնչություն են։ Այդ են տեսնում, ասում են դու սրա հետ կապ ունես, դրա համար քեզ արձակում ենք պահեստազոր։ What argument չէ։ Տեսեք, մենք շատ ենք լսում նաև կանանց գումարտակի այդ լեգենդների մասին, ասում են անգամ նրանց այդ գումարտակի անդամները ամեն ամիս միայն 150,000 դրամ պարգևավճար են ստանում, դա ճիշտ է։ Ճիշտ է, հրաման է արձակել։ Այդ կանանց գումարտակը ստեղծվել է պատերազմից հետո, արդեն վերջերը պատերազմի։ Ղեկավարում էր վարչապետի կինը, իր հովանու ներքո է դա ստեղծվել։ Էրատո ջոկատերին ասում, հա, որտեղ ամեն 3-4 օրը մեկ ծառայական քննություն է անցկացում, իրար կանայք ուտում են իրար, ոչ միջանձնային վատ հարաբերություններ է լինում, եւ հրաման է արձակել, որ ամեն ամիս բաց իրենց աշխատավարձներից 150,000 պարգևավճար ստանան, ինչի համար, ծառայական քննություններ անցկացնելու համար։ Երբ որ դիրքային պայմանագրայինն է այդքան ստանում, դիրք պահող պայմանագրայինն է այդքան ստանում, դուք պատկերացնում եք, ես կբարձրանում եմ դիրք, ամիսով չեմ իջնում դիրքից, որտեվ սմենափող չկա, փոխարինող ինչ չունեմ, ես ստանում եմ 150-170, գուցե մի քիչ ավել, բայց այդ սպայական կանանց սպայական գումարտակը կարա ստանա ու բոլորը սպաներ են, եթե չեմ սխալվում, կարան ստանան իրանց աշխատավարձը գումարած 150,000 պարգևավճար։ Նույնը ռազմական ոստիկանության պետն է ստանում եւ վարչության պետեր ամեն ամիս պարգևավճարներ են ստանում։ Հողերը հանձնելու համար, դավաճանության համար ամեն ամիս պարգևավճարներ են ստանում։ Բանակները 7-ին աշխատավարձ ստանում։ Նորա շատ հետաքրքիր հարցերի պատասխան ստացա, եւ պիտի ասեմ, որ հերթական անգամ շնորհակալ եմ քո անկեղծ պատասխանների համար։ Զգուշ եղիր, հանկարծ ասենք 5-րդ կամ թեկուզ 3-րդ հարկից քարման չգրի քո գլխին։ Ես նրանք զգուշ ենք եւ ասել եմ, չէ, հետախույզները անվախ են, առավել եւս զինվորականները, ու ընդ որում եթե դու խոսում ես ճշմարտությունն ես խոսում, ճշմարտություն, իհարկե ինձ դա դուր չի գալիս, բայց այդ կա այդ ինչ ունենք այդ։ Ես ասել եմ, ոնց եկան փողոցով գնալու են, եւ երեք շատ լավ ասեց գեներալը, ինքը կոմպետիցիոտ, он вернется и зайдет в город парадным ходом։ Ու կդիմավորին իրան այնց կարգով, ոնց կարգն է։ Եվ դա ինձ թվում է սարերի հետևում չի։ Եվ շնորհակալ եմ։
Սերի բարեկամներ, այսօր այսպիսին էր Փակ TV ռազմական վերլուծաբան, բայց փոխգնդապետ, բայց տազորից փոխգնդապետ, համայնքական ճակատ կուսակցության խորհրդի անդամ Նարա Գևորգյանը։ Սպասեք նրան առաջիկայում եւս։ Իսկ այսօր այսքանը, ցտեսություն։